Սահմանադրական բարեփոխումների խորհուրդը նիստ կգումարի հաջորդ շաբաթվա վերջին։ Շարունակելու քննարկումները սահմանադրության կայուն մեծամասնության հոդվածից հրաժարվելու շուրջ։ Եթե հանձնա ժողովի 11 անդամների մեծ մասը որոշի առաջարկել իշխանությանը փոխել սահմանադրության այս հոդվածը խորհրդարանի քվեարկության միջոցով, ապա կառավարությունն ու ազգային ժողովը առնվազն պետք է քննարկեն հարցը։ Հույսով եմ, որ քաղաքացիական պայմանագիրը սա կհասկանա, եւ Բենիտո Մուսոլինի հորինած կարգավորումներով, ստեղծած կարգավորումներով չի գնա 26 թվականի ընտրություններին։ Սահմանադրության կայուն մեծամասնության մասին դրույթից հրաժարվելու հարցը քննարկելու առաջարկն արել է Իրազեկ քաղաքացիների միավորումը, որի համակարգող Դանիել Իոաննիսյանը հիշեցնում է, երբ 2015-ին Սերժ Սարգսյանի օրոք փոփոխվող սահմանադրությունում ներդրվեց կայուն մեծամասնության մասին դրույթը, ընդդիմադիր դաշտում դեմ էին գրեթե բոլորը, այդ թվում ներկա իշխանության քաղաքացիական պայմանագրից շատերը։ Հայաստանի իշխանությունները հայտարարել են 2027-ին սահմանադրական հանրաքվե անցկացնելու մտադրություն մասին, բայց այժմ գործող խորհրդի քաղհասարակության ներկայացուցիչները առաջարկում են չսպասել մինչև 27 թիվը, այլ այս դրույթը խորհրդանի քվեարկությամբ փոխել հրատապ մինչև 2026 թվականի ընտրությունները։ Շատ հակաժողովրդավարական մեխանիզմ է, որը կարող է իշխանության ապահովել արհեստական հաղթանակ, բայց որը շատ ցածրացնում է իշխանության լեգիտիմությունը։ 2015-ին ընդունված սահմանադրությամբ, եթե ազգային ժողովի ընտրությունների արդյունքում որևէ կուսակցություն չի ստանում մանդատների 50%-ից ավելին եւ շեմը հաղթահարած քաղաքական ուժերը չեն կազմում կոալիցիա, ապա առավելագույն թվով ձայներ ստացած ուժնի վերջո ձեռք է բերում այնքան լրացուցիչ մանդատ, որ խորհրդարանում ունենա մեծամասնություն։ Օրինակ, կարող է լինել մի իրավիճակ, երբ ընտրողների քվեների 25-30%-ը հավաքած ուժը դառնա մեծամասնություն եւ միայնակ ձևավորի կառավարություն։ Նման կարգավորում այսօր աշխարի գրեթե որևէ երկրում չկա, թեև այն առկա է Հայաստանի սահմանադրությունում, բայց մինչ օրս տեղի ունեցած ընտրություններում այս դրույթը կիրառելու անհրաժեշտություն չի եղել։ Այժմ գործող սահմանադրական բարեփոխումների խորհուրդը 11 անդամ ունի, այդ թվում արդարադատության նախարարը, օմբուդսմենը, խորհրդանի պետաիրավական հարցերի հանձնաժողովի ղեկավարը, 3 ներկայացուցիչ քաղհասարակությունից։ Խորհրդի 6 անդամների կվեն բավարար կլինի հարցը ընդունելու համար, բայց ես ուզում եմ նաև հստակեցնել, որ խորհրդի քվեարկությամբ չի ամեն դեպքում, որ սահմանադրությունը կարող է փոխվել, դա պետք է հետո արժանանա կառավարության հավակնությանը և այնուհետև ազգային ժողովում հավաքի պատգամավորների ընդհանուր թվի 2/3-ը։ Կայուն մեծամասնության թեմայով գումարված առայժմ միակ նիստի ընթացքում խորհրդի բոլոր անդամների տեսակետերը պարզ չդարձան։ Նախաձեռնությունը բավական հստակ եւ անվերաբերելով սատարում են խորհրդի քաղաքասարակության անդամ ներկայացուցիչներ, այսինքն բաց ինձանց Արթուր Սաքունցը եւ Տիգրան Եգրանը, ինչպես նաեւ արտախորհրդարանական ուժերի կողմից ներկայացված Էդմոն Մարուկյանը։ Ազատությունը փորձեց խորհրդի մյուս անդամներից պարզել նրանց կարծիքը։ Իշխոխմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանն ասաց՝ ելույթ կունենա հաջորդ նիստին։ Իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը նախընտրեց առայժմ չխոսել։ Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչ Գրիգոր Առաքելյանն ավելի վաղ արդեն հայտնել էր Ազատությանը, որ դեմ է այս գաղափարին։ Իսկ արդարադատության նախարար Մինասյանն ասել էր, որ կայուն մեծամասնությունից հրաժարվելուն ընդհանրապես կողմ է, բայց ոչ հրատապ։ Միանշանակ է, որ որպես հայեցակարգ եւ հանրաքվեին տրվող դրույթ կայուն մեծամասնությունից հրաժարվելը ընդունելի է, բայց դա որպես առանձին վերցրած հատված կտոր փոփոխությանը ես դեռևս դեմ եմ, բայց քննարկումները շարունակվելու են։ Հաջողելու համար պետք է, որ այս տարի խորհրդանը փոխի սահմանադրության այդ դրույթը, դրանից հետո փետրվարին պատրաստ լինեն ընտրական օրենսգրքի փոփոխությունները, ապա ստացվի Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը եւ գործընթացը ծնավարտված լինի 2025-ի հունիսին, 26-ի ընտրություններից ուղիղ 1 տարի առաջ։